Բարև ձեզ Եվրոմեդիա 24-ի հարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալվել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը, բարև ձեզ Տիկին Հակոբյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ չմերժելու եւ հյուրընկալվելու համար եւ սկսենք վերջերս ամենաշատ քննարկված թեմայից ազգային ժողովում իմպիչմենթի գործընթաց է մեկնարկելու Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու համար։ Ըստ ձեզ կմիանան բացի պատիվ ունեմ խմբակցությունից մնացած խմբակցությունները եւ նաեւ ուզում եմ նշել, որ պատիվ ունեմ խմբակցությունը վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարի տեխնացու է առաջադրել Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ եւ Մասիսի համայնքի ղեկավար Դավիթ Համբարձումյանին։ Հարցը բավականին այսպես բովանդակալից է, տվաբար պատասխանել պիտի այդպեսին լինի։ Պետք է բոլորս փաստենք, որ մենք հայտնվել ենք մի այնպիսի իրավիճակում, որտեղ քաղաքական առանձին գործընթացներ, ամբիցիաներ պիտի չլինեն։ Ինչու, որովհետև մենք այսպես ինչ-որ կլասիկ իրավիճակում չենք, որտեղ քաղաքական կլասիկ գործընթացներ կարող են տեղի ունենալ։ Մենք իրականում ինչ-որ էլի դիվիդենդներ հավաքելու համար չի, որ ասում ենք, որ իրականում վտանգված է Արցախի հանձնում այդ արհավիրքը, որի միջով անցանք, հիմա ուղիղ վտանգի տակ է Հայաստանի Հանրապետությունը, պետությունը, պետականությունը, ըստ էության եւ այն քաղաքական ուժերը, որոնք առանձին այսպես ինչ-որ ամբիցիաներ ունեն կամ մաքսիմում նպատակը խորհրդարան մտնելն է 26 թվականին, դա որևէ կերպ չի տարբերվում այն պահվածքից, ինչ ունի ներկայիս վարչախումբը։ Հետևաբար պետք է վեր գտնվել բոլոր քաղաքական այդ ցանկություններից, նպատակներից եւ ունենալ մեկ նպատակ՝ Հայաստանի փրկություն, որպեսզի հետագայում կարողանանք խոսել թե մեր հայրենիքի մյուս հատվածի մասին, Արցախի մասին եւ ընդհանրապես պետություն ունենալու մասին եւ ինչու՞ չէ նաեւ մեր ֆիզիկական անվտանգության մասին կարողանանք խոսել, վերջում արդեն հասնենք բարեկեցությանը։ Հետևաբար իմպիչմենթը դա ներկայումս երևի թե վերջին գործիքակազմն է, որ մնացել է եւ եկեք չմոռանանք 2021-ին ընդդիմադիր դաշտը ընտրվեց, մտավ խորհրդարան մեկ հրահանգ ունենալով ժողովրդի կողմից հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Իհարկե ընդդիմությունը կատարել է բավականաչափ քայլեր, որովհետև անդադար թե փողոցային պայքար, թե ինչու՞ չէ նաև խորհրդարանում պայքար, բոլոր ուղղություններով պայքարը տարվել է։ Բայց այս տարիների ընթացքում ինչու՞ չհաջողվեց ընդդիմությանը հեռացնել Փաշինյանին այդ դեպքում։ Գիտեք, որովհետև նախ մեր ժողովրդի մոտ չհասունացավ այդ պահը, որ այդ բոլոր գործընթացների հետևում ոչ թե պիտի կանգնի 50 կամ 100,000 մարդ, այլ առնվազն հայ ժողովրդի կեսը պիտի լինի, որպեսզի դա ընկալելի լինի, որպեսզի դա հասկանալի լինի։ Եկեք մոռանանք, 18 թվականի իշխանազավթումը եւ իրոք 100,000 մարդ էր դուրս եկել հրապարակ եւ կարողացավ այդ ճնշումը գործատել, որտեվ վերածել էին ժողովրդին ամբոխի եւ իրականում այսպես քաղաքացիական պատերազմի կամ մնացած հատվածի ֆիզիկական անվտանգության հարցներ։ Հիմա այլ իրավիճակ է, հիմա պետք է ժողովուրդը իր խոսքը ասի, որովհետև դրսից միջազգային հանրությունից այն ազդակները, որ ունենք, իրականում լսելի չի նույնիսկ 100,000-ի ձայնը։ Եվ դրանից օգտվում են այս իշխանությունները։ Հետևաբար, եթե այդ բոլոր գործընթացների հետևում կանգնած լիներ առնվազն ժողովրդի կեսը, վայրկյանների ընթացքում իհարկե դա անկալելի էր լինելու ամբողջ աշխարհի համար եւ հաջողվելու էր այդ գործընթացը։ Հետևաբար մնացել է մեկ գործիքակազմ, դա իմպիչմենտն է, որը ըստ իս պետք է անպայման կիրառվի։ Իհարկե տարբեր են դրա այսպես հակադարձությունները այն առումով, որ պիտի հաշվարկը հստակ արվի, բայց մենք այս տարիների ընթացքում եւ ինքնաբուխ է եղել եւ պատրաստված է եղել, փողոցային տարբեր պայքարներ են եղել, իհարկե իրենց ազդեցությունը թողնելով նաեւ այդ ժամանակ էլ որևէ մեկը վստահ չի եղել, որ 100%-անոց արդյունք է գրանցելու։ Հետևաբար վախենալ հաջորդ գործիքակազմը կիրառելուց ես կարծում եմ, որ դա
այս պարագայում ճիշտ չի։ Հետևաբար այո, պետք է գնալ նաև դրան ավելի խելամիտ հաշվարկներով, ավելի քաղաքական այսպես մոտեցումներով ու գործընթացներով եւ հնարավորությունը հաջողելու իհարկե բավականին շատ է, բայց այստեղ մի կարևոր խնդիր կա, որ մեր ժողովուրդը եւս պիտի իր համաձայնությունը ցույց տա։ Ինչպես յուրաքանչյուրը ես ինքս ազգային ժողովի Արցախի ազգային ժողովի պատգամավոր լինելով դեռևս Արցախում երբ որ ինչ որ հարց էի բարձրացում, որը իրականում մեծ աղմուկ էր բարձրացնում, հասնում էր մինչև Հայաստանյան դաշտ կամ հաջողում էր ինչ որ գործընթաց դրա շուրջ իրականացնել, ժողովուրդը փողոցում տեսնում էր թաքուն, վայ մենք ձեր հետ ենք, վայ դուք ճիշտ բան եք անում, բայց իրականում ես ժողովրդի կամ մեր ուժը ժողովրդի շունչը իր թիկունքին չէր զգում, որովհետև իրականում այո ժողովուրդը վախենում էր ինչից, վախենում էր աշխատանք կորցնելուց, վախենում էր բռնաճնշումների ենթարկվելուց Արցախում։ Հիմա ես կարծում եմ, որ նույն մարդիկ, եթե հասկանային ինչ էր իրենց սպասվում, նույն պահվածք չէին ունենա եւ չգիտեմ, իհարկե լավ չէ, բայց դա եւս օրինակ է մեր Հայաստանի հայրենակիցների եւ քաղաքական ուժերի համար այն ինչ որ տեղի ունեցավ Արցախում։ Յուրաքանչյուր պատգամավոր քաղաքական գործիչ պիտի իր թիկունքին զգա ժողովրդի շունչը, որովհետեւ այո իմպիչմենտի գործընթացը հնարավոր է հաջողել, եթե այնտեղ նստած պատգամավորները հասկանան, որ ժողովուրդը շնչում է իրենց հետևում եւ այդ շունչը տաք է եւ ամեն վարքյան իր պահանջը ժողովուրդը դնելու է մնացած բոլոր պատգամավորների վրա այն պատգամավորների, որոնք իհարկե չեն համաձայնում կամ չեն մտնում դրա տակ։ Այս պարագայում որևէ կերպ չհաջողելու տարբերակ ուղղակի չկա։ Ինչ վերաբերում է տեխնացուին, ես էլի պիտի կապեմ Արցախի հետ, որովհետև բռնի տեղահանումից հետո երբ ես արդեն Հայաստանում էի, հոկտեմբերի սկիզբն էր, երբ որոշեցինք, որ մեր խմբով պիտի այցելենք տեղում Հայաստանի տարբեր վայրերում, մարզերում տեսնենք Արցախի մեր հայրենակիցների վիճակը եւ հնարավորինս արագ կարողանանք օգնություն ցուցաբերել։ Դե բավականին շատ մարզերում հենց այդ ընթացքում երևի համարյա թե 24 ժամյա ռեժիմով մենք Հայաստանի ճանապարհներին էինք եւ ես չեմ ճանաչել Դավիթ Համբարձումյանին, նույնիսկ չեմ իմացել ով է համայնքի ղեկավարը, ու առաջի վայրը, որ այցելեցինք, դա Մասիս քաղաքն էր, բնականաբար հենց սկզբից քաղաքապետին, համայնքի ղեկավարին պիտի հանդիպեինք, բայց առաջի տպավորությունը դուք չեք պատկերացնի ինչպիսին էր, ինչպիսի մեծ ապրումակցություն կար հենց Մասիս քաղաքում ու դա երևի թե եզակի համայնքներից է, որ առ այսօր շարունակվում է ու մինչև հիմա այդ զգացումը իմ մոտ չի թուլանում, ինչ տեսել եմ սկզբում եւ նույնիսկ մարդկանց ում չէին հասցրել տեղավորել վրաններ էին դրված, տաք էր եղանակը, ինքնաերներ էր, մարդիկ թե էին խմում, ժնգյալով հաց էին պատրաստում, բաժանում, մի խոսքով այսպես ինչ-որ շարժ էր, բոլորին փորձում էին օգնել, հասնել այդ քաոսի մեջ եւ առաջին հանդիպումը հենց այդ ժամանակ է եղել Դավիթ Համբարձումյանի հետ եւ չգիտեմ նկարագրելու համար, որովհետեւ այդ ժամանակ ցավոք սրտի զուգահեռ ես հանդիպել եմ համայնքի աշխատակիցների, համայնքի ղեկավարների, որոնք որևէ կերպ ինձ համար չեն տարբերվել ադրբեջանցի ինչ-որ հրոսակներից եւ իրենց մոտեցումը վերաբերմունքը պահվածքը հենց այդպեսին է եղել արցախցիների նկատմամբ։ Այստեղ լրիվ ուրիշ պատկեր էր, այստեղ կար ապրումակցում, այստեղ կար 24 ժամյա ռեժիմով աշխատանք եւ հասկանում էիր, որ մարդը ուղղակի սիրում է իր հայրենիքը, սիրում է իր հայրենակիցներին եւ դրա համար չկա որևէ անձնական պատճառ կամ անձնական դա ընդհանուր մոտեցում է, դա համայնքի ղեկավարի մոտեցում է, որը պարտավոր էին յուրաքանչյուրը դրսևորել եւ հետագայում արդեն հաճախակի այցելությունների ժամանակ ես տեսել եմ նույն պատկերը յուրաքանչյուր բնակչի նկատմամբ այդ մեծ հոգատարությունը գիտեք այնտեղ չկան նախկիններ ներկաներ այդ համայնքում չկան իրականում չկա դու գնում ես եւ մարդիկ ուղակի երջանիկ են մարդ ով կարողացել է քաոսային իրավիճակում մարդկանց
այսպես մարդկային պահել այնպես, կազմակերպել այդ աշխատանքները այնպես, որ մարդկային կերպարը, հայի կերպարը չի կորել, եւ դա կարեւոր է։ Ըստ իս դա ղեկավարի առաջի ամենակարևոր հատկությունն է, որտեղ իր շուրջ բոլորը ինքը կարողանում է անվտանգության զգացում տարածել, ստեղծել այդ անվտանգությունը մարդկանց հնարավորինս իր սահմաններում կամ նույնիսկ իր սահմաններից հնարավորության դուրս ստեղծել այդ բարեկեցությունը հնարավորինս, հա, երկրի այս պայմաններում։ Մի խոսքով ես կարծում եմ, որ դա իրականում հենց այն տեխնացուն է, որը այս ծանր իրավիճակում առանց քաղաքական ամբիցիաների, առանց ինչ որ այլ նպատակների, քան հայրենիքի փրկությունն է, կկարողանա իրականում իրականացնել։ Տիկին Հակոբյան, եթե ինչ որ մի պահի մի բան չգնա այնպես, ինչպես պլանավորված էր իմպիչմենթի գործընթացում, հնարավոր է, որ ամեն բան ավարտվի 2026 թվականին։ Գիտեք, դա երևի մի քիչ ավելի շատ մասնագետների դաշտում է եւ մասնագետները, որտեղ մենք քաղաքական գործիչներս միշտ ավելի շատ մեր ուղղությամբ ենք դիտարկում ամեն բան, հա, եւ մեր ուղղությամբ դիտարկելիս իհարկե որևէ շանս այդ իշխանությունը չունի վերարտադրվելու։ Ամբողջ խնդիրը նաեւ նրանում է, ինչպեսի ուժ կընտրվի կամ ով կընտրվի, հա, եթե Աստված մի արածե այդ ձեր ասած ընթացքով գնա եւ 26 թվականին մենք մտնենք ընտրությունների փուլ։ Իհարկե կյանքի մահու կռիվ է լինելու այս իշխանությունների կողմից պահել իրենց իշխանությունը, որտեղ դա իրենց անձնական անվտանգության միակ երաշխիքն է եւ ինչ չէ նաեւ ցոփ ու շվայտ կյանքը շարունակելու միակ տարբերակը։ Հետագայում նաեւ էլի շարունակելու պատասխանատվությունը բոլորի վրա բարթելու, բայց ոչ իրենց։ Ու իրականում երկիրը տանելու իրականում վերջնական կործանման։ Արդեն շատ կարևոր է թե այդ պարագայում ինչ ուժ կընտրվի, ինչ մտածողությամբ, որովհետև մեզ օդ ու ջրի պես անհրաժեշտ են ազգային ուժեր, ազգային մտածողությամբ։ Այսօր աշխարհը պատրաստ է ընկալել մեր ազգային մտածողությունը եւ այս 1.5 տարվա ընթացքում մեր բազմաթիվ հանդիպումների ընթացքում հանրային միջազգային տարբեր դերակատարների, կառույցների հետ իրականում այո, իրենք եւս հակված են այն մտքին, որ մեր քաղաքական օրակարգը այն օրակարգը չէ, որը մեղմ եմ ասում, հա, պետք է Հայաստան աշխարհին։ Հետևաբար միջազգային հանրությունը եւս հակված է այսօր դիտարկել Հայաստանի անվտանգությունը, դիտարկել արցախցիների Արցախ վերադառնալու իրավունքը որպես բանակցային օրակարգի կարևորագույն հատված։ Ցավոք սրտի դրան պատրաստ չեն Հայաստանի ներկայիս իշխանությունները եւ հետեւաբար տպավորություն կա, որ այո միջազգային հանրության դերակատարները, միջազգային հանրությունը, ինչպես շատ է սիրում ասել ներկայիս վարչապետը, իրենք եւս պատրաստ են բանակցային գործընթացի այն օրակարգով, որը կթելադրի հետագայում Հայաստանի առողջ ազգային մտածողություն ունեցող իշխանությունը։ Տիկին Հակոբյան, վարչապետ Փաշինյանը տևական ժամանակ ինչ անդրադառնում է վեհափառ հայրապետին, պնդելով, որ նա խախտել է կուսակրոնության ուխտը, նաև անդրադառնում է հայոց առաքելական Սուրբ եկեղեցիներին, համեմատականներ է տանում դրանց եւ Չուլանների միջև։ Շատերի կարծիքով այս ամենը մինչև 2026 թվականի ընտրությունների հետ է կապված։ Դուք ինչ կասեք այս մասին։ Գիտեք, այս իշխանությունները զավթեցին իրականում իշխանությունը հենց սկսելով մեր արժեքների ջարդով։ Կարծես թե շատ այսպես մասերում իրենք հաջողեցին։ Չկարողացան հաջողել եկեղեցում ասում, հա, որտեղ սկզբում հիշում եք ինչ այլանդակ քարոզարշավ էր էլի եկեղեցու դեմ, բայց մեր ժողովուրդը իր ներսում է, հա, իր գիտակցության, իր գենի մեջ է քրիստոնյա լինելը, Աստծուն հավատալը, վստահելը Աստծուն եւ այստեղ չհաջողեցին սկզբում իրենք։ Հիմա հաջորդ փուլն է, հա,
Կարծես թե այդ մի արժեքն է մնացել, որ իրենց չի հաջողել ջարդել, վերացնել, փորձել հանել մեր մեծ, այսպես զանգվածի միջից։ Հիմա այդ գործընթացն է գնում, որտեղ արժեք չունեցող մարդուն կառավարելը հեշտ է։ Արժեք չունեցող մարդու մեջ նոր կեղտոտ ծանր արժեքներ լցնելը, տեսեք, վերցնենք մեր կրթական համակարգը։ Բոլորս դրա շահառ ունենք, որտեղ բոլորիս երեխաները, բարեկամները, հարազատները թե նախակրթարանում են, թե դպրոցում են, թե բարձրագույն ուսումնական այսօր կարող ենք փաստել, ես որպես դրա մասնագետը կարող եմ փաստել, որ Հայաստանը երբևէ նման իրավիճակում կրթական մակարդակում չի եղել, չի ունեցել նման կրթական մակարդակ կամ առանց արժեքների կրթական համակարգ, որ հիմա ունի եւ որպես այդպեսին համակարգ կոչել էլ չի կարելի։ Իհարկե փառք ու պատիվ մեր ուսուցիչների բանակին, որ իրականում ինքնուրույնաբար դեռևս կարողանում են պահել ու դիմակայել այս ամենի դեմ։ Այսինքն այստեղ եւս իրենք հաջողել են, կարողացել են ջարդել դա։ Ինչ վերաբերում է եկեղեցու դեմ արշավին, խոսում է դրա մասին մարդ, ով առանց մի վարքյան վարանելու, երևի իրոք այդ չուլանի մտածողությամբ հանձնեց Արցախի հարյուրավոր դարավոր եկեղեցիները մեր ինքնության հաստատման լուռ վկաներին, մեր գոյության հաստատման փաստող լուռ վկաներին եւ այսօր ինքը լուռ հետևում է ինչպես է Ադրբեջանը վերացնում մեր արժեքները, մեր ձայնը մեր տարբեր արցախյան կազմակերպությունների, հայաստանյան կազմակերպությունների իհարկե այն լսելիությունը չունի, ինչ դա կարող էին անել իշխանությունները եւ դա ընդհանրապես հումանիտար դաշտում էր, հետեւաբար իրենց չանելը դրա փաստումն է, որ այո, այս մարդիկ բոլոր առումներով համահունչ գնում են Ադրբեջանի հետ։ Հաջորդը, այսինքն մարդ, ով հանձնել է հենց այդ նույն սրբությունները, ով բազմաթիվ ինչու՞ չէ նաև հոգևորականների զոհվելու պատճառ է դարձել, այսօր խոսում է հոգևորականների սրբությունները պահելուց կամ կուսակրոնությունից։ Մարդ, ով երևի տեղյակ չէ Աստվածաշնչի պահանջներին, այդ մի քանի տողերը այստեղից այնտեղից որ իրեն տալիս են ինքը գրառում է կատարում, դա չի նշանակում դեռևս ճանաչել Աստծուն կամ իմանալ Աստծո խոսքը։ Առաջինը, հա, պատվիրանների մեջ մի դատիր։ Եվ ինձ համար, որպես քրիստոնյա, եկեղեցու ծառան մարդ է, ով իր կյանքը նվիրել է Աստծուն, եւ ես չէ որ պիտի դատեմ, որևէ մեկս չի որ պիտի դատենք, եւ որևէ մեկս որևէ մեկից դատելու այդ իրավունքը չունենք։ Եթե այդպես է, հայ ժողովուրդը արդեն երկար տարիներ դատում է վարչապետին ու իշխանությանը, պիտի իրենք վաղուց արդեն չլինեին, եթե այդպես էր։ Հետեւաբար ինքը ունի այլ գործիքակազմ, որով փորձում է վերացնել ուղղակի եկեղեցին։ Իսկ քաղաքական առումով սա ուղղակի իշխանության այլասերվածության մակարդակն է։ Վերացնել ժողովրդի մեջքից հանել այն վերջին հենքը իրականում, որի վրա հենված է։ Մենք գոնե պատմությունից քիչ թե շատ, հա, մեկ ավելի շատ, մեկ ավելի քիչ, մեկ ուղղակի գենով է եկել, շատ լավ գիտի, որ դարեր շարունակ հայ ազգը իր փորձություններին կարողացել է դիմակայել եկեղեցով եւ Հայաստանի առաջին հանրապետության կազմավորումն էլ, ստեղծումն էլ, պահպանումն էլ կարծես թե հենց ի շնորհիվ եկեղեցու է եղել, որովհետեւ այն ժամանակ Գարեգին կաթողիկոսն է կոչնակը զանգերը հնչեցրել ու կարողացել է ազգը իրականում համախմբել ու փրկել նաեւ այս մի պատառիկ հայրենիքը։ Տիկին Հակոբյան, անդրադառնանք նաև արցախցիներին, տևական ժամանակ արցախցիները տարբեր գերատեսչությունների շենքերի դիմաց բողոքի ակցիաներ էին իրականացնում, անգամ Ազատության հրապարակում վրանշտապ կար, ինչ սպասենք հիմա, արդյոք նոր բողոքի ակցիաներ կլինեն, թե ոչ։ Անկեղծ ասած, վերջին ժամանակներում լավ տեղեկացված չեմ այդ խորհուրդը, որը որ զբաղվում էր այդ հարցերում, ինչ պլաններ ունեն, բայց այս ժամանակահատվածում տեղի ունեցած հանդիպումների որևէ դրական արդյունք գրանցած չկա։ Այն առումով, որ երկու ամիս, հա, ժամանակը, որի ընթացքում պիտի արցախցիների առաջարկների քննարկումները տեղի ունենային եւ տրվեր ինչ որ համատեղ խելամիտ լուծում,
ամեն դեպքում եկեք փաստենք, որ զուտ սոցիալական մասով է, բայց մարտի 29-ի հանրահավաքը սոցիալական մասին չէր վերաբերում միայն, չնայած հենց այս իշխանությունները նաև ինչու՞ չէ արցախցիների միջից եղան մարդիկ, ովքեր փորձեցին շեղել այդ ուղղությունը, բայց այնտեղ ես ձեզ վստահեցնում եմ, որ մեծամասնությունը հավաքվել էր ընդհանուր առմամբ 3 պահանջի շուրջ արժանապատիվ կեցության հնարավորություն, սա սոցիալական բաղադրիչն է, մինչ Արցախ վերադարձը, սա քաղաքական բաղադրիչն է։ Եվ մեր գերիների ու պատանդարված հայրենակիցների ուղղությամբ ինտենսիվ երևացող աշխատանք, որը մենք առայսօր այդպես էլ չենք տեսնում եւ մեր հայրենակիցները կեղծ ինչ որ մեզ համար անհասկանալի ու անհասանելի, նույնիսկ չգիտենք ինչի համար ու ինչպես են իրենց դատում ու ինչ իրավիճակում են իրենք հիմա այնտեղ։ Ըստ էության որևէ ուղղությամբ աշխատանք չկայացավ։ Զուտ հանդիպումներ եղան սոցիալական մասով, սոցիալական ծրագրերի ու որևէ փոփոխություն, որպեսզի կարողանան մարդիկ այստեղ արժանապատիվ կեցության հնարավորություն ունենան, այդպես էլ չիրականացավ։ Բնակարանային, այսպես ծրագրի մասով որևէ երևացող էլի որևէ բան չեղավ, բացի կոսմետիկ ինչ-որ շտկումներից, որի, այսինքն դրա համար չէին ամեն դեպքում ակնկալիքները։ Հետևաբար կարող ենք փաստել, որ ոչ իրենք էլի, այսպես մոլորեցնելով, ըստ էության ստելով, իսկ խորհրդում կային իհարկե երիտասարդներ, կային մարդիկ ու կան մարդիկ, որոնք դեռևս մտածում են, որ Արցախը վերացնողը, արցախցուն ատողը եւ պատրաստ 120 արդեն հազար արցախցիներին զոհաբերողը պիտի այսօր հնարավորություն ստեղծի, որպեսզի արցախցին այստեղ արժանապատիվ կեցության հնարավորություն ունենա մինչ Արցախ վերադառնալը։ Հասկանալի է, որ սա իրենց քաղաքական գիծն է, որը իրենք ամեն դեպքում ամեն ինչ անելու են ինչը վերջ տանելու համար, այնպես որ կամ այն արցախցիները, ովքեր Հայաստանում շարունակելու են ապրել, ուղղակի որպես այդպիսին չերևան, չլսվի իրենց ձայնը, կամ ուղղակի թողնեն ու այստեղից գնան։ Տիկին Հակոբյան, եւ իմ վերջին հարցը, վերջին շրջանում Արցախի նախագահի շուրջ էր ակտիվություն նկատվում, ինչ սպասենք։ Ես կարծում եմ, որ մինչ դրան անդրադառնալը պիտի նախ խոսենք, որ մենք բոլոր ճնշումներին կարողացանք Արցախի ազգային ժողովի նախագահ ընտրել, որը ըստ իս կարևորագույն խնդիրներ, որ այս ժամանակահատվածում լուծեցինք, մեր գործընկերը Դավիթ Իշխանյանը պատանդարված է եւ դրանով ինչ որտեղ նաեւ մեր կենսունակությունն էր եւ սահմանափակված եւ կազմակերպչական առումով, համակարգման առումով հաջողված չէր։ Կարողացանք եւ այս ժամանակահատվածում մայիսի 21-ից ցած բավականին բուրըն ակտիվ քաղաքական այդպես խորհրդատվություններ են տեղի ունենում, նաեւ հանդիպումներ չմանրամասնելով ասեմ, շատ կարևոր դերակատարների հետ, ոչ միայն Հայաստանի Հանրապետության, եւ այդ առումով մենք ունենք դրական բավականին առաջընթաց արձանագրած։ Ինչ վերաբերում է Արցախի նախագահի ընտրության հարցին, որը այսօր հանրությանը մի տեսակ անընդհատ երևի կարևորագույն անհանգստացնող հարցերից է եւ նորմալ է, ես կարծում եմ, որ դրա պատասխանը բոլորը գիտեն իրենց ներսում։ Ինչու մենք դժվարությամբ ընտրեցինք ազգային ժողովի նախագահ, հասկանալի էր, որ կային բավականին լուրջ խոչընդոտներ, կային այսպես ճնշումներ, ես մեղմ եմ էլի այդ նկարագրություններն անում Հայաստանի իշխանությունների կողմից։ Ամեն դեպքում ազգային ժողովի նախագահ ընտրելուց հետո դուք տեսաք, հա, այդ ալիքը, որ սկսեց բարձրանալ իշխանությունների մոտ եւ իրենք էլի մտան իրենց ցինիկ կերպարի մեջ։ Առայն որ սկսեցին խոսել մասնավորապես ազգային ժողովի նախագահ Հայաստանի Հանրապետության, ասում էր, որ 300,000 ադրբեջանցիների վերադարձը կապված է ուղիղ մեր ընտրության հետ, սահմանային այդ խայտառակ իրավիճակը, որ կա, կապված է ուղիղ մեր ընտրության հետ, ես ինչքան հիշում եմ, արդեն 5 տարի է մենք Հայաստանի Հանրապետությունում սահմանային խնդիր ունենք,
եւ դա որևէ կերպ չէր կարող կապված լինել մեր գործողությունների հետ, դա զուտ կապված է Արցախը հանձնելու հետ, որովհետեւ իրենք ուղիղ թիրախի տակ են դրել արդեն Հայաստանի Հանրապետությունը դրանով, իսկ ադրբեջանցիների վերադարձի մասին խոսում էր Ադրբեջանը դեռևս 2021 թվականից արդեն։ Դրան արդեն 2 տարի առաջ միացավ Թուրքիան, խոսելով ինչ որ արդեն մի քանի միլիոնի մասին, որը պիտի գա Թուրքիայից։ Թող իրենք սրա մասին մտածեն։ Եվ որևէ կերպ չի կարող Արցախի քաղաքական դաշտի կամ արցախցիների գործողությունները որևէ կերպ վնասեն կամ վտանգեն Հայաստանի Հանրապետությանը, հակառակը բացառելով Արցախը հանելով ընդհանրապես այդ պահանջատիրությունը զուտ գոնե իրավունքի մասով Արցախի այնտեղ բնակվելու հայերի, իրենք շատ լավ հասկանում են, որ ամբողջ աշխարհին ներկայանում են Հայաստանը ներկայացնում են որպես ագրեսոր, որպես ուղիղ հակամարտող կողմ, թե Ադրբեջանի, թե Թուրքիայի հետ, եւ սրանով արդեն վտանգելով։ Եվ եթե իրենք իրականում ունենային ազգային լուրջ նպատակներ Հայաստանի անվտանգությունը ապահովելու, խաղաղություն երկարաժամկետ ունենալու Հայաստանում, ապա Արցախի մասով եւ Արցախի պետական ինստիտուտները, քաղաքական դաշտը իրենց համար լավագույն տարբերակը կլինեին, որոնք կաշխատեին այսօր թեկուզ ոչ թե թեկուզ հենց իրենցից անկախ ու իրենցից առանձին, դա բավականին դրական հետևանք կունենար Հայաստանի անվտանգության համար, ինչը իրենք չեն անում, որտեղ նպատակը այլ է։ Ինչ ենք անում մենք զուտ նախագահի մասով։ Իհարկե կան ընթացք, որը մեր քաղաքական ուժի համար ընկալելի չէ, տրվել այդ ճնշումներին։ Միևնույն է, ցանկացած իրավիճակում, եթե Հայաստանում որևէ խնդիր է լինում կամ լինի, միևնույն է մեղավոր են լինելու արցախցիները, Արցախի պետական ինստիտուտները, մեղավոր են լինելու բանակը, զինվորը, հայ ժողովուրդը ընդհանրապես։ Միևնույն է այդպես է լինելու եւ տրվել իրենց շանտաժին, ես կարծում եմ, որ տեղին չէ, բայց միևնույն ժամանակ պետք է խելամիտ լինեն այդ քայլերը եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ գործընթացը իրականացնում են, քաղաքական լուրջ այսպես կոնսուլտացիաներ են տեղի ունենում եւ ելքը անպայման արդեն կա եւ հետագայում դուք արդեն կոնկրետ գործողությունները կամ գործընթացները կտեսնեք։ Շնորհակալ եմ շատ Տիկին Հակոբյան։ Ես եմ շնորհակալ։ Եվրոմեդիա 24-ի հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ հյուրս Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Մետաքսե Հակոբյանն էր, իսկ Եվրոմեդիա 24-ին կարող եք հետևել նաև Facebook-յան, Instagram-յան եւ Telegram-յան հարթակներում։